հանձնել են, այսինքն հանձնելու գործընթացներ են։ Ադրբեջանի կողմից հնչում են պահանջներ, Հայաստանի ոչակյանքը կառավարությունը հնազանդ հարցի կարգավիճակով դրանք կատարում են։ Առասարակ քաղաքական պայմանագրին դա չի, դա կապիտուլյացիայի վերջնական փաստաթուղթն է, որով կամրագրվի Ադրբեջանի ռազմական հանցագործությունները, օկուպացված տարածքների իրավականացումը, այսպես ասած, կամրագրվի այն բոլոր վիճելի խնդիրները, որոնք որ հետագայում Հայաստանը կարող է բարձրացնել Ադրբեջանի դիմաց։ Բայց ինչ վերաբերվում է առասարակ այդ քաղաքական պայմանագրին, դա ուղղակի թույլտվություն է, դա որևէ ձև չի տեղավորում քաղաքական պայմանագրի դրամաբանության ներքո, որովհետև այդտեղ պետք է լինի պոզիցիոնային սկզբունք, պետք է լինի երկու կողմերի ռիսկերի նվազեցում, հետագա պատերազմի, հա, պետք է լինի ինչ-որ քաղաքական ճանապարհ, քաղաքական հասնելու ճանապարհ հասարակության մերձեցման մասով, որը որ գիտենք որ հաստատ չկա։ Ձեզ Իրանգ TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք ադրբեջանագետ Գառնիկ Դավթյանին։ Բարև ձեզ, Պարոն Դավթյան, շնորհակալ ենք մեր տաղավարի հյուրընկալելու համար։ Պարոն Դավթյան, թերևս սկսելով տարածաշրջանում առկա իրողություններից, անդրադառնանք նախ հայ-ադրբեջանական ընթացող բանակցություններին, հասկանալու համար, թե նրանք ինչպեսի փուլում են այժմ գտնվում։ Իրականում բանակցությունը դրանք համավանդել պետք չի, դրանք հանձնվելու գործընթացներ են, այսինքն հանձնելու գործընթացներ են։ Ադրբեջանի կողմից հնչում են պահանջներ, Հայաստանի ոչակյանք կառավարությունը հնազանդ հարցի կարգավիճակով դրանք կատարում է։ Խնդիրը այստեղ ավելի շատ իրավիճակային եւ պրոցեսային առումի մեջ է, այսինքն մենք ինչքան սպասում ենք, որ նայում ենք թե Նիկոլին ինչ անում, այնքան Հայաստանից բան չի մնում։ Մինչև այդ Արցախներ որ կար, փորձում ենք պահել, չստացվեց, որտեվ հասկացանք ինչ իշ քաղաքական առումով որոշակի հաջողություններ չունեցանք, բայց խնդիրը այն չէ, որ մեր մոտ կա, այսպես ասած, Նիկոլի առումով, Նիկոլի մասով կա ընդհանուր պատկերացում, որ Նիկոլը իր կեցվածքով իր քաղաքական ճակերտների մեջ դա չի կարելի առումով կիրառել, ունի ինքը բացարձակ լուզերի քաղաքականություն։ Իր հիմնական նպատակը ամեն ինչ կորցնելն է։ Դա պայմանավորված չի նրանով, որ ինքը ենթադրենք, հա, բերված մարդ է կամ ներդրված մարդ է, դա իր պոտենցիալից է գալիս։ Մարդը չունի քաղաքական որևէ կրթություն, դիպլոմով չի, դիպլոմ չի ստացել վերջում, այսինքն նվիրել են իր դիպլոմ իրեն, հոդված գրելիս աջուձախ ինչ ընդդիմադիր իր ժամանակ բոլորի վրա գործեր գրում, մարդկանց փորձում են մեղադրենց գո հանցակտերի մեջ, որոնք մարդիկ չեն արել, այսինքն փող է վերցնում աջուձախ, շատ մարդիկ են դրանց մասին պատմել։ Այսինքն փաստացի այդ բանակցությունն ասված է նույն վիճակն է, այսինքն Նիկոլը ունի ինչ-որ շահագրգռվածություն, դա կլինի իշխանություն պահելու, դա կլինի նյութական ինչ-որ շահագրգռվածություն, որը կարող են ենթադրենք ու շատ մոտ կասկած լինի դա մեր համար, եւ այդ պայմաններում իրականացումը բանակցությունները թե ինչպես անել, որպեսզի Հայաստանը վերջնականապես դադարի գոյություն ունենա։ Մնացած առումով իսկ ուղղակի խոսելու կարիք չկա, որովհետեւ քաղաքացիական մասին շատ են քննարկում, խոսում, որը որ բացածակ կեղծիքա, խոսում ենք նաև Ադրբեջանի օրեցօր աճող պահանջներից ու սպառնալիքների մասին, որ անընդհատ խոսում է պատերազմից, մենք ասում ենք տանկ պատերազմ չլինի։ Այսինքն եթե կունենաք կոնկրետ հարց այդ մասով, մեծ սիրո, բայց դա բանակցություն, ուղղակի դա քննարկել ինձ կարծիքով մի քիչ ճիշտ կլինի մեր համար։ Այն ամենայնիվ տեսակ Փաշինյանը նաև բոլորին վերջերս հայտարարեց նաև այն մասին, որ արցախահայերի, մասնավորապես հենց նաև հայերի վերադարձը դեպի Արցախ հնարին է համարում, քանի որ նաև ԼՂՀ նախկին պաշտոնյաները հնչեցրել են այն մասին, որ այնքան էլ համամիտ չեն Նիկոլ Փաշինյանի արտահայտության հետ։ Ինչպես կարելի է վերջապես հասկանալ այս երկուստեք հնչեցրած կարծիքը։ Տեսեք, դիշեք Նիկոլը 18-ը 19-ին ընդամին է, որ ասաց աղքատությունը մարդկանց ուղեղներում է, չէ՞, գլխում է։ Հիմա ասեմ, այդ անկայունությունը իրա գլխում է։ Այսինքն իրա մոտ կա այդ անկայունության տարապող հոգեբանական խնդիրը, եւ ինքը այդ անկայունությունը ձեռնելով ամեն ինչ ասում է անկայելը հնարավոր չի։ Առհասարակ Արցախի մեր հայնակից, Արցախ մեր Արցախի հայնակիցների վերադարձը հավանականը միայն Նիկոլի հեռացման պարագայում, որովհետև հիմնական բլոկավորողը, հիմնական պրոցեսը կանգնեցնողը Նիկոլն է, որովհետև ցավոք սրտի ունենք այն ինչ որ ունենք, այսինքն որպես կառավարություն ասված, եւ ինքը ոչինչ չի անում այդ առումով, որպեսզի կարողանա Արցախի մեր հայրենակիցների պահանջները, սոցիալական, իրավական եւ մնացած այլ հարցերով բարձր արդյունքներ հասցնի, ոչինչ չի անում։ Հետևաբար ասում է անկարելի է։
Ինչ վերաբերվում է առհասարակ Արցախի մասով, ապա կասեմ, որ շատ դաժան ու ծանր աշխատանք է սպասվում ես ապագայում, Նիկոլ Հերասմյան պարագայում, որպեսզի մենք կարողանանք այդ տեսիլքն ասեմ, այդ ռեալիզացման պրոցեսը ներդնենք մեր հասարակության, մեր սերունդների մեջ։ Ես չեմ բացառում, որ մի օր հնարավորություն կունենանք Արցախը պատմական իրենց Մայր Հայաստանի վրա դարձնելու, որովհետև առնվազն ինչ-որ ժամանակաշրջանը հետո լինում է հնարավորություն ամեն ինչ վերափոխելու, բայց այդտեղ պետք է մեկ կարևոր պայման լինի՝ Հայաստանը մնա հայկական իշխանություն, պրոհայկական իշխանություն, որը որ իր քաղաքականությամբ, տնտեսությամբ, տարածաշրջանային հարաբերությունների հետ ճիշտ հարաբերվելու ունակությամբ, նաև պոտենցիալով ներդիմային կարողանա հասնել այնպիսի հաջողությունների, որ հնարավոր լինի Արցախը վերադարձնել Հայաստանի Հանրապետության որպես պատմական տարածք։ Ես մի այն ժամանակ ասել եմ, նորից կկրկնեմ, մենք որ նամենք պատմության փուլերը, հիմնականում կար Արևմտյան Հայաստան, եթե գանկին պատմություն ենց, հետո Սելջուկ թուրքերն եկան, դա գրավեցին, հետո առաջին համաշխարհային պատերազմից, քսած շատ արագ-արագ եմ առաջ անցնում, այդ թվականները զուտ ժամանակը չի եկի, հետո եղավ ուրեմն Վուդրո Վիլսոնի այսպես կոչած իրավարվեճը, որը որ օդից կախված փաստաթուղթեր, բայց փաստացի քարտեզների կրճատումն եմ ասում, որից մնաց Հայաստանի 10000 քառակուսի կիլոմետրը, որից հետո արդեն անկախացումից հետո դա սովետական միության քարտեզների հիման վրա եմ ասում, սովետական իդեպ ասեմ, որ շատ հաճախ նաև այդ քարտեզները գծվել են այնպես ինչպես թերադրվել են, այսինքն շատ հաճախ շատ հատվածներում կեղծվել են Հայաստանի Հանրապետության տարածքի մասով քարտեզագրումը, այսպես ասված։ Եվ մինչ այդ կար գիշը Կարսի մարզ, Հայաստանի Հանրապետություն, Արցախ, հետո Կարսը տվեցին թուրքերին ու ըստ այդ մնաց Հայաստան ու Արցախ, հիմա Արցախը տվեցին ադրբեջանցին, մնացել է մեն Հայաստանի Սյունիքի մասին ինձ նախոսում։ Այսինքն մենք եթե այսպես քալերի հաջորդականությունը դիտարկենք, ապա ակնհայտ է, որ Հայաստանի ոչնչացումը եկել է արևմուտքից դեպի արդեն արևելքով, հիմա ուզում են հարավով հանել հյուսիս։ Այսինքն բան չմնա Հայաստանից, մնա այն տարածքը, սովորական ասենք Տավուշը, Լոռին, Գեղարքունիքը, Երևանը եւ ուրեմն Շիրակի մարզի մի հատված, այսպես հյուսիսային հատվածը մնա։ Դա Ադրբեջանի հիմնական նպատակն է ըստ իրենց քաղաքական քարոշության եւ այն բոլոր հայտարարությունը, որոնց մասին շատ հաճախ ադրբեջանական պաշտոնաները խոսում են։ Սա է։ Տեսեք, նաև հայաստանյան կառավարության տարբեր ներկայացուցիչները բավական հաճախ հայտարարում են, որ խաղաղության պայմանագիրը 80%-ով գրեթե համաձայնեցված է, և ինչպես նաև կողմերն այժմ հնարավորինս մոտ են դերաստորագրմանը։ Արդյոք սա իրատեսական եք համարում և այն ի նպաստ կլինի արդյոք Հայաստանին, թե ոչ։ Առհասարակ խաղաղության պայմանագիրն դա չի, դա կապիտուլացիայի վերջնական փաստաթուղթն է, որով կամրագրվի Ադրբեջանի ռազմական հանցագործությունները, օկուպացված տարածքի իրավականացումը, այսպես ասած, կամրագրվի այն բոլոր վիճելի խնդիրները, որոնք որ հետագայում Հայաստանը կարող է բարձրացնել Ադրբեջանի դիմաց։ Ադրբեջանը դրա համար է փորձում բոլոր խնդիրներից, որը կարող են հետագայում խնդիր ստեղծել իր համար, ինքը ստանա ապահովագրական որևէ փաստաթուղթ, որով միջազգային համայնությանը կարողանա համոզել եւ ստիպել, որպեսզի ազդեն Հայաստանի վրա եւ դրանք չիրականացվի Հայաստանի կողմից։ Այսինքն կանխարգելիչ փաստաթուղթ դա կարելի է համարել։ Իսկ 80%-ի մասով, գիտեք, ինչպես Նիկոլ էր ասում, զոհերը պլյուս մինուս 50, նենց էլ իր մոտ այդ։ Ամեն ինչը թվերով է, չէ՞, Իսկանդերը 10% պայթեց, կեղծ տեղեկատվություն հայտարարելով, հետո խոսեց զոհերի թվի պլյուս մինուսից, հիմա ինչ 80%-ը ասում։ Ես բացարձակ իր խոսքին հավատալու չունեմ, որովհետև ինքը բազմեցած ապացուցել է, որ ստախոս ու կեղծարար է, այսինքն փորձում է հասարակությանը մանիպուլացնելով իրականացնել ինչը պահանջում է Ադրբեջանը ու Թուրքիան։ Հետևաբար կան վստահ արդեն իսկ շատ բաներ տրվել է Ադրբեջանին, տրվել է Արցախը, ամենակարևորը հիմա տվես Տավուշից որոշակի տարածքներ համանգացման համանազատման առումով։ Հիմա խոսակցություն կա եւ արդեն իսկ կան որոշակի ազդակներ, օրինակ Սյունիքում համայնքապետերի ձերբակալումները, կառավարումները, դրա մասին են խոսում, նպատակը այնտեղ համանազատումն է։ Այսինքն Ադրբեջանը համանազատումանում է այն հատվածում, որտեղ իր զորքերը կանգնած են, այսինքն ներթափանցել են Հայաստանի սուվերեն տարածք։ Հետագայում որ համանազատումից ինքնունենա բուֆերային զոնա, եթե լինի ինչ-որ ռազմական էսկալացիա, դա կատարվի Հայաստանի տարածքում, ոչ թե Ադրբեջանի տարածքում։ Սա լինի նաև հաշվակով։ Այդտեղ շատ հաշվակներ կա, ես այսպես մի քանիսը դիտարկեցինք։ Բայց ինչ վերաբերվում է առհասարակ այդ խաղաղության պայմանագրին, դա ուղղակի թույլտվություն է, դա որևէ ձև չի տեղավորում խաղաղության պայմանագրի դրամաբանության ներքո, որովհետև այդտեղ պետք է լինի պոզիցիոն մայն սկզբունք, պետք է լինի երկու կողմերի
ռիսկերի նվազեցում, հետագա պատերազմի, հա, պետք է լինի ինչ-որ խաղաղության ճանապարհ, խաղաղության հասնելու ճանապարհ հասարակության մերձեցման մասով, որը որ գիտենք որ հաստատ չկա, որովհետև 22 թվականի, եթե չեմ սխալվում, փետրվարին այդ 5 կետը Ադրբեջանը հայտարարեց, որ հետո Նիկոլը համաձայնվեց այդ խաղի մեջ համաձայնվեց մտնել, այսինքն փաստացի մինչ օրս բանակցում է Ադրբեջանի առաջարկած 5 կետերի հիման վրա, այնտեղ ինքը 6-7 կհիշեք մի ինչ-որ անիմաստ բաներ ավելացրել, դա նույնպես չանցավ Ադրբեջանի կողմից։ Սա է, այսինքն այդտեղ ուղղակի ժամանակի հարց է, թե ինչ-որ մի X ժամանակ, երբ որ Նիկոլ իրան կոմֆորտ կզգա Հայաստանում, ընդդիմությունը բոլորովին սպառված կլինի, ես ամենավատարագույն սցենարն եմ ասում, ինքը հավատացնում, հաջորդ օրը ստորագրող է այդ փաստաթուղթը, բայց այստեղ մտա ուրիշ հարց կա, արդյոք Ադրբեջանը կստորագրի, որովհետև Ադրբեջանին առասարակ որևէ պետության հետ խաղություն պետք չի, եթե ինքը թուրք պետություն է, բնականաբար ինքը ստանա տարածքներ, ունենա այդ բոլոր առավելությունները, որը որ մտածում է ունենա, օրինակ ադրբեջանցինի վերադարձ Հայաստանի Հանրապետության տարածք։ Հետագայում ինքին ինչ նպատակ կա թուղթը ստորագրելու, արդեն Հայաստանը իրենց ոչինչ չի ներկայացնելու, արդեն ինքին ինչ կուզի կանի այդ տարածքի, այսպես ավելի պրիմիտիվ ասեմ։ Սա է, այսինքն Նիկոլի հիմնական նպատակը Հայաստանը դարձնել այդպիսի մի տարածք, որտեղ կապրեն առևտրականներ, կապրեն եկել ադրբեջանցիներ ու թուրքեր, իսկ հայերի փոքրամասնությունը կլինի բավական, հայերը կլինեն փոքրամասնության կարգավիճակում։ Օրերս նաև ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայից ևս Նիկոլ Փաշինյանը իր խոսքը հնչեցնելու ընթացքում ևս շեշտում էր, որ ապագա եզրույթին կարելի է նաև ուշադրություն դարձնել։ Արդյոք այս ամեն ինչը իրականությանը ոնց որ ասում էր Նիկոլ Փաշինյանի լավագույն գործընկեր եւ կառուցողական բարեկամ Իլհամ Ալիևը ինքն էլ չի ասում, որ սկի Նիկոլին բանա դավերա չի մնի, գոմը դավերա չի մնի, անգամ Նիկոլը հարբեցող ծաղարացու էր ասում, այսինքն եթե մարդուն սովորական կոլխոս չեն դավերա անելու, ինքը մնաց կարողանա ինչ-որ բան առաջարկի, իր առաջարկի շուրջ հաշվին, ինքը պետք է մի բան հասկանա, որ կապիտուլացված վախկոտի հետ ընդհանրապես ոչ մեկ հաշվի չի նստելու, դա կլինի Հայաստանի Հանրապետության որևէ ղեկավարանց, թե այլ պետության, այսինքն այստեղ բավական հարցը Հայաստանը չէ, Հայաստան թե հարց այստեղ, թե Հայաստանը ով է ղեկավարում, ով է Հայաստանի ղեկին նստած, իսկ գիտենք վախկոտ հարբեցող ծաղրացում, ես դա ուղղակի ցիտում եմ Ալևին, որ ընդհանրապես արձագանք չի եղել, հետևաբար իր առաջարկները այդպես օթի մեջ կախված են մնալու, ինքը ոչ քաղաքական պոտենցիալ ունի, ոչ ռազմական պոտենցիալ ունի, ոչ էլ թիմային, իրանք ուղղակի Հայաստանը գրփելու վրա են նստած, համ ուղիղ իմաստով, համ փոխաբերական տարածքները տալով, եւ նաեւ գիտենք կոռուպցիոն լիքը սխեմաներ կան, որոնք մինչ օրս ուղղակի անում են այսպես արկախված, բաց այդ ոչ չեն։ Տեսեք, նաև նոյեմբեր ամսին նախատեսված է, որ բնապահպանական միջազգային միջոցառում է տեղի ունենալու հենց նաև Բաքվում, որը կանցկացվի հանուն խաղաղության կարգախոսի ներքո, սակայն այստեղ արդեն հարց է առաջանում, արդյոք գերիների գլխավոր հարցը թողած պետք է մասնակից լինել նման բնապահպանական ֆորումներին որպես մասնակից։ Ինքը գերիների շուտվանից է գերիների ձեռքը, գերիների հարցը ձեռքերը լվացել, որովհետև Ալիևը չի տալ այդ գերիներին։ Այնքան ժամանակ, մինչև Հայաստանում չլինի հայամետ իշխանություն եւ չունենա հստակ պլան, թե ինչպես պետք է ազատել գերիներին, այսինքն դա գիտեք, դա ուղղակի շատ բարդ աշխատանք է, բայց դու պետք է հասկանաս ինչ ուղությամբ ես գնում։ Ես չունեմ հստակ կոնկրետ քալերի հաջորդականություն, որ ամբողջ պատկերը իմ ձեռքի տակ չի, բայց համենայն դեպս հնարավոր է դա հեշտությամբ ժամանակ ինչ-որ ժամանակահատվածում գերիներին հետ ստանալ, այսինքն դա ուղղակի աշխատանք է, մեծ ջանք է պետք թափել այդ ուղության վրա։ Իսկ բնապահպանական, գիտեք, Նիկոլը մեկ հեծանի վակշում, մեկ ինչ-որ կնոջ հետ սելֆիներ է անում, մեկ ինչ-որ անհասկանալի հաց է ուտում ինչ-որ տեղ նստած, այդ մարդը բարձրագույն իմաստով, որ Իլհամ Ալիևը իրեն հասել է հարբեցող ծաղրացու, դա պարզապես վիրավորական չի, վիրավորանքը չի եղել միայն, եղել է կոնկրետ մարդու վարքի բնորոշում, այդ մարդը բացի իր հաճույքները ցույց տալու, ծաղրացուական հաճույքները ցույց տալու, ուրիշ բանով զբաղված չի, պետություն չի կառավարում։ Բնապահպանական իվենտին մասնակցելը կարծում եմ դա, եթե նայենք զուտ օրինակով Հայաստանը դնենք մի կողմ, պետության առումով միգուցե դա ինչ-որ ձեռնտու համագործակցության բերի, բայց սրանք Հայաստանի անվտանգությունը թողած պատերազմից 5 պակաս իրանք են տենց ասում, չէ՞, գնում են տարբեր տեղեր, Նյու Յորք, մի ամսով գնում է հանգստանալու, ու չգիտեմ, սա թուրիմացություն է, սա ղեկավարություն չի։ Եվ տեսեք, թերևս գալով մի փոքր այս կողմ, տեսեք, նաև Արցախի առնչությամբ հնչեց պետություն առանց տարածքի հայեցակարգը։
Այս դեպքում ինչպես եք վերաբերվում դուք դրան։ Ой, դա օդակներ եք, հազար ներողություն ամենայն հարգանքով, բայց ես հիմարությունները չեմ մեկնաբանում, էլի դա ուղղակի հիմարություն է։ Չգիտեմ, գնչուները իրանք չունեն հողպետություն, բայց աչուցախ գնում ապրում։ Ինքը ասում է ազգի սակի գնչու ասք։ Իհարկե, գնչուների հանդեպ ռասիստական որևէ միտք չձևակերպեմ, դա դրա մասին չի խոսում, համատությունը։ Բայց դե իրամոտ գնչուական էլ անգամ որևէ բան չկա, չգիտեմ, ինքը շատ ներողություն, բայց բացի վիրավորանքից ուրիշ բան մտքից չի գալիս, որովհետև դա պարզապես Հայաստանի ազգային անվտանգությանը սպառնացող տեքստ է։ Չի կարող պետության ղեկավարը, որ իրեն համարում է լեգիտիմ ու հայրենասեր, ասի նման հայտարարություն, լոզում կրկնեմ անգամ, նման հայտարարություն անի։ Չի լինում պետություն առանց տարածքի։ Չի լինում տարածք առանց պետության, այսինքն այստեղ հայրենիքն է կարևոր։ Քո ազգային մտածողությունը, որ քո պատմությունը որտեղից է սկսվել, որտեղ է շարունակվել եւ ուր ես ուզում հասնես։ Եթե դու ասում ես չկա սկիզբը մեջտեղն ու ապագան կլինի ոնց կլինի, այդ դեպքում արդեն դու պետություն չես, ոչ էլ ազգ ես, դառնում ես գնչու կամ դառնում ես չգիտեմ, վերացման ճանապարհին ընկած ինչ-որ ազգային փոքրամասնություն, ոնց օրինակ բյուզանդացիները որպես այդպես, այդպեսին, հա, այսինքն ասորիները գիտենք, որ համերաշատ քիչ են մնացել ու պետություն չունեն։ Այսինքն խնդիրը այստեղ լայն է, եթե մենք այդպես ենք դիտարկում, դառնում ենք մանադրամ տաբեր պետությունների ձեռքից, ինքը դա է տանում։ Ինքը այս տեսակ հայտարարությունը ոգևորում է իրեն, այսպես ասած, աջակցողներին, որ իրան աթոռին ավելի երկար պահեն։ Դե հիմնականում իմ հորին համոզվում թուրքերն ու ադրբեջանցիներն են դա անում։ Եվ ամփոփելով պարոնդացյան, այն ամեն հանգամանքները, որոնք որ ըստ իրավիճակի տեղի ունենում ներ հայաստանյան իրավիճակներում, դրանցից հնարավոր ելք ինքները ինչպես է համարում եւ որն է համարում։ Միմիայն Նիկոլի հերացումը ու այս բոլորն կա ձևավորած հպազան պայքար շարժումը, որը որ գերագույն նպատակը միայն Նիկոլը հանելը չի, Նիկոլից հետո Հայաստանի պահպանությունն է լինելու։ Ես օկտեմբերի 2-ին մասնակցելու եմ հանրահավաքին, եմ այն մարդիկ, որոնք սրտացավ են ունեն անձնական նվիրում իրենց երկրին ու հողին, ցանկալի այդտեղ լինեն, ինչու, որովհետև յուրաքանչյուր ընտրություն, անգամ չմասնակցել, դա ընտրություն է, եւ այդ ընտրությամբ նաեւ դու համաձայնվում ես այն բոլոր զիջումներին, այն բոլոր ազգակործան պրոցեսներին, որոնք որ Նիկոլը կատարում է, այսինքն դու տալիս ես այդ քվեն լրելությամբ, այսպես ասած։ Հետևաբար այն մարդիկ, որոնք որ անմտահոգ են, ուզում են Նիկոլից ազատվեն, ունեն սեփական զզվանք, վախեր, անվտանգության պակաս, պետք է այդտեղ լինեն, ներկա գտնվեն եւ իրենց առնվազն ներկայությամբ ցույց տան իրենց դժգոհությունը առանց ոչ հայկական կառավարության։ Շնորհակալ եմ, պարոն Դավթյան։ Հիշեցնեմ, որ տաղավարում այսօր իմ զրուցակիցներ ադրբեջանագետ Գառնիկ Դավթյանը։ Ստեսություն։